Cashback Ricochet հետ բերքոնը totogaming.am Շատ ուրախ եմ այսօրվա հանդիպման համար եւ տեղ գյուղը եթե Հայաստանի Հանրապետությունից դեպի Արցախի Հանրապետություն գնա Հայաստանի Հանրապետության վերջին բնակավայրն է եթե Արցախից գանք դեպի Հայաստանի Հանրապետություն Հայաստանի Հանրապետության առաջին բնակավայրն է Տեղից հետո կարճ ասած Արցախի Հանրապետությունն է Եվ ես ուզում եմ այսօրվա մեր հավաքը, մեր ներկայությունը, մեր քննարկումը տեղ գյուղում արձանագրել գյուղի իմ կարծիքով շատ կարևոր մի սիմվոլիկ նշանակությամբ իմ կարծիքով տեղ գյուղը խորհրդանշում է Հայաստանի եւ Արցախի միասնությունը, Հայաստանի եւ Արցախի ժողովուրդների միասնությունը եւ երկար տարիներ հիմա մյուս ճանապարհն էլ կա Վարդենիս սոտք ճանապարհն էլ կա բայց երկար տարիներ հենց տեղով ենք մենք կապվել Արցախի հետ եւ այսօր էլ տեղով կապված ենք Արցախի հետ եւ ես ուզում եմ ասել որ շատ խորհրդանշական այդ իմաստը կա Այսօր այդ խորհրդանշական իմաստը առավել ընդգծվում է որովհետեւ հիմա Արցախում նույնպես նախընտրական քարոզչություն է եթե Հայաստանում հարակվեի Արցախում նախագահական եւ խորհրդարանական ընտրությունների քարոզչություն եւ ես ուզում եմ հույս հայտնել ավելի ճիշտ համոզմունք հայտնել որ երկու ընտրական process-ներով Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության միասնությունը ժողովուրդների միասնությունը մեր ազգային միասնությունը ել ավելի կամրապնդվի Փառք Աստծո մենք հաղթահարել ենք կամ հաղթահարում ենք առնվազն երկար տարիներ մեզ քայքայող բաժանող հայաստանցի Ղարաբաղցի այդ տրամաբանությունը եւ ես համոզված եմ որ մենք այլևս երբեք դրան չենք վերադառնա բայց մենք ընդհանրապես Հայաստանում էլ այդ սովորությունը ունենք ներսում էլ ունենք Գորիսեցի, Կապանցի, Ջևանցի, Գյումրեցի, Սիսյանցի, Երևանցի, Վանաձորցի այդ բաժանման տրամաբանությունը ինչ որ մի պահի չգիտեմ ոնց մտելա մեր մեջ եւ ես ուրախ եմ որ հիմա դուրս է գալիս դա եւ ես ուզում եմ որ մենք ավելի շատ աշխատենք դրա վրա եւ ես շատ ուրախ եմ որ դա նաեւ նրանից է որ մենք քիչ ենք շփվում իրար հետ մեր մարզերը համայնքները քիչ են շփվում իրար հետ եւ շատ ուրախ եմ որ 19 թվականին ներքին туриզմի շատ մեծ աճ ենք ունեցել այդ նշանակում է մենք ավելի շատ ենք հետաքրքրվում իրանով եւ ես ուզում եմ ասել որ պետքա բացառել ընդհանրապես այդ երևույթը որ որևէ մեկը Արցախցու մասին վատ բան կասի որևէ մեկը Գորիսեցու մասին վատ բան կասի որևէ մեկը տղծու մասին վատ բան կասի եթե որևէ մեկը Արցախցու մասին վատ բան կասի այդ արցախցին ուրեմն ես եմ Ես նրա հասցեին ասված, ես նկատի ունեմ հավաքական կերպարը իհարկե Եթե որևէ մեկ արցախցի մասում վատ բան կասի, ուրեմն այդ արցախցին ես եմ արցախցի Եթե որևէ մեկը տղծու մասին վատ բան կասի, ուրեմն այդ տղծին ես եմ Եթե որևէ մեկը Գորիսեցու մասին վատ բան կասի, ուրեմն այդ Գորիսեցին ես եմ Եթե որևէ մեկը Գյումրեցու մասին վատ բան կասի, ուրեմն այդ Գյումրեցին ես եմ Եթե որևէ մեկը Երևանցու մասին վատ բան կասի, ուրեմն այդ Երևանցին ես եմ Մենք պետք է հաղթահարենք սա, որովհետև մենք մեկ միասնական, կուռ ամբողջական ժողովուրդ ենք Եվ երկու ընտրական process-ների արդյունքում Արցախում եւ Հայաստանում այս միասնականությունը ավելի պետք է ընդգծվի եւ ես տեղ գյուղը համարում եմ հայ ժողովրդի միասնության կարևորագույն սիմվոլներից մեկը եւ ուզում եմ ընդգծել այդ միասնության կարևորությունը
Հաջորդը, որի մասին էլի ուզում եմ խոսել, օգտվելով առիթից, հետևյալն է։ Ես այս վերջերս մի գրառում կարդացի, ճիշտ է, այդ գրառման մեջ տենց հայհոյախառն կամ մոտիկ դրան կամ վիրավորական բառապաշար կար իմ հասցեին եւ իմ մասին, բայց այնտեղի բովանդակությունին ճիշտն ասած մտահոգեց եւ ես ուզում եմ խոսել դրա մասին։ Ինչի մասին էր խոսքը։ Խոսքը նրա մասին էր, որ քաղաքական բանավեճերից հետո մարդկանց նաև պատահում է, որ փողոցում մեր ընդդիմադիրներին կանգնացնում են եւ որոշակի վերապահումներ են ներկայացնում, ընդհանուր տհաճ խոսակցություններ է տեղի ունենում եւ դա ինձ մտահոգում է ճիշտն ասած։ Դա հաջորդ խնդիրն է, որ մենք այս հարակվեի արդյունքներով նաև պետք է լուծենք, որովհետեւ քաղաքականությունը ինքը այդպիսի բան է, քաղաքականության մեջ այո, խոսակցությունը սրվում է, երբեմն շատ է սրվում, երբեմն բանավեճը սրվում է, բայց հենց այդ բանավեճը ավարտվեց։ Մենք պետք է վերադառնանք մեր նախնական վիճակին, վերադառնանք մեր քաղաքական եւ քաղաքացիական համակեցության վիճակին։ Վիրավորանքը ընդհանրապես տեղ պիտի չունենա մեր փոխադարձ հարաբերությունների մեջ։ Եվ ես ուզում եմ ասել, գուցե նրանից է, որ հիմա քաղաքականությունը իրոք ինձ համար օրինակ տենց է, քաղաքականությունը, ես էլ էմոցիոնալ եմ քաղաքականության մեջ, ես ուզում եմ ընդունել այդ քննադատությունը, երբեմն գուցե մենք ավելի էմոցիոնալ ենք դառնում, քան պետք է։ Ես ճիշտն ասած դա չեմ համարում վատ, որովհետև այո, մենք պետք է նաև էմոցիաներով իրար հետ շփվենք, բայց այդ էմոցիաները չպետք է դառնան փոխադարձ ատելություն։ Այդ էմոցիաները չպետք է դառնան մարդկանց յուրայինների եւ օտարների բաժանելու process։ Այդ քննարկումները չպետք է վատթարացնեն եւ մթնոլորտը Հայաստանում պետք է լինի առողջ մթնոլորտ։ Մենք պիտի այդ բանավեճի նոր կուլտուրան նույնպես պետք է որդեգրենք, որ մենք այո կարող ենք համաձայն չլինել, կարող ենք բանավիճել իրար հետ, սուր բանավիճել, ընդհանուր բարձր տոներով բանավիճել, բայց այդ բանավեճը չպետք է մեր կյանքի ոչ քաղաքական հատվածի վրա ազդեցություն ունենա։ Մենք պետք է ավարտվեց, հանգստացանք, հանգստանանք, ժպտանք իրար, կապ չունի ով է իշխանություն, ով է անդիմություն, մենք բոլորս, ով է այո, ով է ոչ, ով է բոյկոտ, մենք բոլորս Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ ենք, որովհետև մեզ միավորում է ամենակարևորը, մեզ միավորում է քաղաքացիությունը, մեզ միավորում է հայրենիքը, մենք չենք կարող մեր հայրենիքը իրար մեջ բաժանել, ոչ միայն ֆիզիկապես, որովհետև երբ որ մենք մեր հայրենիքը բաժանենք իրար մեջ, մենք կկորցնենք այդ հայրենիքը։ Այնպես որ ես ուզում եմ ընդունել, գուցե մենք երբեմն, ես էլ երբեմն շատ, բայց այդ բանավեճից հետո դա իմ ընկալումն է, իմ մոտ չի մնում երբեք անձնական վերաբերմունքներ եւ ես կուզեմ, որ նույնը նաեւ ես հասկանում եմ, որ շատ քաղաքական գործիչների ելույթներ ձեզ կարող են դուր գալ, մի մասինը դուր չգալ, բայց խնդրում եմ այդ ամեն ինչ ընկալեք ընդամենը այդ հատվածի մեջ, մի տեղափոխեք այդ էմոցիաները քննարկման շրջանակներից եւ թեմաներից դուրս։ Այո, մենք պիտի ունենանք իրար հետ չհամաձայնվելու կուլտուրա, բայց այդ չհամաձայնվելու կուլտուրան չպետք է դառնա անհարգալից վերաբերմունք մեկս մյուսի նկատմամբ։ Այնպես որ ես առաջին հերթին կոչ եմ անում մեր քաղաքացիներին, մեր կողմնակիցներին, անգամ ատելությամբ չպատասխանել, անգամ զզվանքին զզվանքով չպատասխանել, որովհետև մենք ի վերջո չպետք է մոռանանք, որ մենք սիրո եւ համերաշխության, հեղափոխության Հայաստանում ենք ապրում։ Այո, մեզ կարող են ատել, չնայած կուզենք որ չատեն։ Բայց մենք դրան ատելությամբ չպետք է պատասխանենք։ Մենք դրան պետք է պատասխանենք սիրով, փաստարկներով, եւ ես ուզում եմ
որ այս հարակվեի արդյունքում նաև այդ լարվածությունը մեր հարապետությունից թոթափվի եւ մենք համոզված այո հաղթելու է, եթե դուք որոշեք, որ հաղթի, եւ հույս ունեմ, որ այդ նեգատիվը ամբողջ այս ինչ որ 1.5 տարվա գուցե նաև մեր մեղքով կուտակված կպարփվի, կգնա, որովհետեւ մենք թեման փակված կհամարենք եւ վերադառնալով սահմանադրական փոփոխությունների հարակվեին ես ուզում եմ ասել հետեւյալը ես նորից չգիտեմ երևի լսել եք հիմնավորումները ես ուզում եմ նոր բան ասել որովհետեւ ագարակի մեղրի կապանի քաջարանի ելույթներին համոզված եմ համացանցով եւ այդ ձևով ում հետաքրքիր է կարող են ծանոթանալ որպեսզի բովանդակային մասը ես ուզում եմ մի նյուանսի մի քննադատության անդրադառնալ տեսեք կա քննադատություն որ ասում են որ սահմանադրական հարակվեն արվում է անվանական են ասում արվում է Փաշինյանի իշխանությունը երկարաձգելու համար գիտեք ընդհանրապես ասում են որ կիսա ճշմարտությունը երբեմն լինում է համոզից ես այն որ այս հարակվեն իշխանություն երկարաձգելու մասին է ավելի ճիշտ այդ իշխանությունը անշրջելի դարձնելու մասին է դա կատարյալ ճշմարտություն է բայց ում իշխանությունը տեսեք երբ որ ասում են Փաշինյանի իշխանությունը Փաշինյանը իշխանություն չունի ժողովուրդ ջան Հայաստանի Հանրապետությունում եկեք մի հատ նայենք էլի այսօր ես Հայաստանի Հանրապետության վարչապետ եմ այո ունեմ լիազորություններ իրականացնում եմ այդ լիազորություններ բայց մի հատ մտածեք էլի ինչի հաշվին ես ունեմ ես ոչ փող ունեմ ոչ զինված բանդաներ ունեմ ու չեմ էլ ունենա ու պետք է չի ու չեմ էլ ուզի ոչ չգիտեմ օլիգարխիա ունեմ ոչ արտաքին ուժեր ունեմ որ կանգնած լինեն մեր թիկունքին կամ իմ թիկունքին ինչի հաշվին եմ ես ասեն հեսա 2 տարի Հայաստանի Հանրապետության վարչապետ դուք այդ հարցը տալիս եք միայն ձեր թույլտվության եւ միայն ձեր վստահության շնորհիվ որ պահին ես ասում եմ որ պահին որ ժողովուրդը կորոշի որ ես Հայաստանում այլևս չպետք է լինեմ վարչապետ նույն պահից ես չեմ լինի վարչապետ բայց ես ավելին ասեմ որ պահին ժողովուրդը չվստահի ինձ որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ դուք ասածս թող կոպիտ չընչի որ պահին ժողովուրդը չվստահի 5 րոպե հետո թող կոպիտ չընչի էլի ուղիղ խոսում ենք 5 րոպե հետո ինձ բզիկ կանեն ուղղակի 5 րոպե հետո այսօր որ ես դեռ շարունակում եմ վարչապետ մնալ միայն ձեր վստահության շնորհիվ եւ հետեւաբար ես Հայաստանի Հանրապետությունում իշխանություն չունեմ իմ Հայաստանի Հանրապետության վարչապետ լինելը խորհրդանշում է եւ վկայությունն ապացույցն է որ դուք ունեք իշխանություն հակառակ դեպքում ես ոնց եմ հայտնվել այդ կարգավիճակում ոնց ինչի շնորհիվ Մեր շնորհիվ մենք քո հետ ենք այո բայց ես ինչ եմ ուզում ասել եւ ինչ կապ ունի սրա հետ սահմանադրական փոփոխությունների հարակվեն Սահմանադրական փոփոխությունների հարակվեն ես ասի կապ ունի իշխանության անշրջելի դարձնելու հետ բայց ձեր իշխանության անշրջելի դարձնելու հետ Այս սահմանադրական փոփոխությունների հարակվեն կարևոր է որ դրանով արձանագրվի որ Հայաստանում ոչ Փաշինյանը, ոչ Պողոսյանը, ոչ Պետրոսյանը, ոչ Մաթևոսյանը ոչ ոք իշխանություն չի ունենալու Հայաստանում իշխանություն ունենալու է միայն ժողովուրդը 1991 թվականից հետո այսօր առաջին անգամ
18 թվականի մայիսից հետո եւ մայիսին իշխանությունը իրապես պատկանում է ժողովրդին եւ Սահմանադրական դատարանը դարձել է վերջին բաստիոնը որտեղ են մարդիկ ովքեր հույս ունեն թե նորից կամ ընդհանրապես եթե ոչ նորից ձեռքը գցեն իշխանությունը եւ կխլեն ժողովրդից իշխանությունը վերջին հույսը նրանց Սահմանադրական դատարանն է միևնույնն է նույնիսկ Սահմանադրական դատարանը իրեն չի օգնի նույնիսկ բայց մենք հիմա շատ կարևոր է որ լուծենք նաեւ այդ հարցը որ որևէ մեկը այսօր գիտեք ինչն է խնդրեմը Նաև Սահմանադրական մանիպուլյացիաների բանով, միջոցով այնպես են արել, որ այսօր եթե իրենց մեկնաբանությանը մնա Սահմանադրական դատարանը Հայաստանում իրենց մեկնաբանությամբ ավելի բարձր իշխանություն է, քան ժողովուրդը Այս է այն խնդրեմը, որ մենք ուզում ենք լուծենք Այս հարակվեով մենք պետք է լուծենք հետևյալը, որ Հայաստանի որևէ պետական կառավարման մարմին, որևէ պետական մարմին, որևէ պաշտոնյաների խմբի մտքով չի կարող անցնել, թե իրենք կարող են ունենալ իշխանություն, թե իրենք կարող են լինել իշխանության սեփականատեր։ Այս հարակվեն նրա համար է, որ մենք ասենք վերջ անշրջելիորեն Հայաստանում իշխանությունը պատկանում է ժողովրդին։ Վարչապետները Հայաստանում իշխանություն չունեն եւ չեն ունենալու, նրանք լինելու են ժողովրդի կողմից տված լիազորությունների ժամանակավոր կատարողը, ինչպես տնվորը, ինչպես վարձու աշխատողը, ինչպես ծառան Սա է նոր իշխանության, նոր Հայաստանի նոր իշխանության բանաձևը եւ ապրիլի 5-ին պետք է անպայման գնալ ընտրական տեղամասեր, որովհետեւ այո, դրանով դուք որոշելու եք իշխանության պահպանման, երկարաձգման եւ հավերժացման հարցը, բայց դրանով դուք լուծելու եք Հայաստանի Հանրապետության քաղաքացու իշխանության պահպանման, երկարաձգման եւ հավերժացման հարցը։ Դու չեք քվեարկելու իմ կամ մեր իշխանության օգտին, որովհետեւ մենք իշխանություն չունենք։ Իշխանությունը ձերն է, դուք քվեարկելու եք ձեր իշխանության օգտին։ Դուք քվեարկելու եք իշխանություն ձևավորելու ձեր անբեկանելի իրավունքի օգտին Սրա մասին է ապրիլի 5-ի հանրաքվեն եւ սիրելի հայրենակիցներ ուզում եմ ձեզ կոչ անել որ ապրիլի 5-ին գնաք ընտրական տեղամասեր եւ այո ասեք Հայաստանի Հանրապետությանը Այո ասեք Հայաստանի Հանրապետության քաղաքացուն Այո ասեք Հայաստանի ինքնիշխանությանը Այո ասեք այն երեխեքի ապագային որովհետև այն երեխեքը այս երեխեքը դուք բոլորդ Հայաստանի Հանրապետության քաղաքացին այլևս երկրում տնվոր չպետք է լինի Հայաստանի քաղաքացին այլևս տանտեր է Բարձրագույն իշխանություն Եվ սա է այս հանրաքվեի իմաստը Ժողովուրդ ջան Շատ կարևոր հարց եմ ուզում անդրադառնալ նաև Ուզում եմ անդրադառնալ օրինակ ես ինքս ինձ նաև շատ քննադատությունների արձագանքելով հարց եմ տալիս Օրինակ ինչպես է պետք մոտենալ հարցին թե արդյոք էֆեկտիվ է մեր կառավարությունը ձեր կողմից ընտրված կառավարությունը
Եվ ես գիտեք, սրա հետ կապված բազմաթիվ ցուցանիշներ եմ հրապարակել, այդ ցուցանիշների մի մասին այսինքն դուք կարող եք ծանոթանալ, դրան ճշմարտացիությունը ստուգել։ Բայց ես ուրիշ մի բան եմ ասում, ընդհանրապես էֆեկտիվության մասին իշխանության, երբ որ մտածում եմ, հետևյալն եմ ասում։ Ես օրինակ վերլուծում եմ իմ աշխատանքային օրը։ Ուզում եմ այդպես հասկանամ էֆեկտիվ է արդյոք իշխանությունը եւ արդյոք ծառայում է իշխանությունը ժողովրդին։ Ես ուզում եմ ինքս ինձ անընդհատ ստուգել, արդյոք ես ամեն օր աշխատասենյակ մտնելով ծառայում եմ ժողովրդին։ Եվ ես այդ հարցի պատասխանը գտնելու համար գնում եմ բացառման ճանապարհով։ Տեսեք, եթե վարչապետի կարգավիճակում ես փող չեմ աշխատում եւ փող աշխատելու խնդիր չեմ դրել։ Իմ հարազատների, ընկերների, բարեկամների համար տնտեսական մենաշնորհներ չեմ ստեղծել, արտոնություններ չեմ ստեղծել։ Եթե ես կաշառք չեմ վերցնում եւ կաշառքով որոշումներ չեմ կայացնում։ Եթե ես չեմ շարքում հայաստանյան կամ օտար երկրյա տնտեսական կամ քաղաքական որևէ շահ։ Իսկ դուք կարծում եմ, հույս ունեմ, համոզված եք, որ ամեն ինչ հենց այդպես էլ կա։ Բայց առավոտ, եթե գնում ես աշխատանքի եւ այս նշված բաներով չես զբաղվում, ինչ-որ օբյեկտներ չեմ սեփականաշնորհում իմ ընտանիքի անդամների, ընկերների, ծանոթների, մոտիկների անունով։ Այսինքն կարճ ասած, եթե հարստություն կուտակմամբ չեմ զբաղված ու դրա մասին չեմ մտածում։ Գնացի առավոտ աշխատանքի, օրդ մի բանով պետք է լցնես կոպիտ ասած։ Ինչ պիտի լինի քո աշխատանքը, պիտի լինի ինչպես իրականացնես քո ծառայությունը։ Ինչ պրոբլեմ կա այս երկրում, որը անհրաժեշտ է լուծել։ Ինչպես է հնարավոր լուծել։ Որոնք են այդ պրոբլեմները։ Ես նկատի ունեմ ընդհանրապես էֆեկտիվ կառավարում, երբ որ մենք կոռուպցիայի դեմ պայքարը եւ ժողովրդի վստահություն, ժողովրդի կողմից ձևավորված իշխանության գոյությունը կարևորում ենք սրա համար, որովհետեւ եթե չես թալանում, եթե կաշառք չես վերցնում, եթե փող աշխատելով չես զբաղված, այդ իշխանությանը մնում է անել մեկ բան. ծառայել։ Բայց եթե նույնիսկ լավ չի ծառայում այդ իշխանությունը, ժողովուրդ ջան, ես արդեն ասացի։ Այս համադրական հարակվեն դրա մասին է, որ ձեր իշխանության հավերժությունը երաշխավորվի, որտեվ եթե որևէ կառավարություն լավ չի ծառայում, դուք ունենաք այդ հնարավորությունը առաջին հերթին իհարկե ընտրությունների միջոցով գնալ եւ այդ իշխանությանը հեռացնել, ձևավորել ավելի լավ իշխանություն։ Բայց եթե այնպիսի վիճակ կա, որ դանակը ոսկորին է հասել, նաեւ ոչ բռնի, խաղաղ, ժողովրդավարական ճանապարհով մենք ցույց ենք տվել, որ դա հնարավոր է։ Եվ հետեւաբար այո, այս հանրաքվեն իշխանությունը երկարաձգելու, իշխանությունը պահպանելու եւ իշխանությունը հավերժացնելու մասին է։ Եվ այդ իշխանությունը եւ այդ խոսքը եւ այդ նպատակը ոչ թե կոնկրետ կուսակցության, ոչ թե կոնկրետ կառավարության, ոչ թե կոնկրետ պաշտոնյաների, այլ Հայաստանի Հանրապետության քաղաքացու իշխանության մասին է։ Եվ ուրեմն ապրիլի 5-ին գնացեք, ընտրական տեղամասեր, քվեարկեք այո, եւ երկարացրեք այո, եւ պահպանեք այո, եւ հավերժացրեք Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացու արդյունավետ իշխանությունը։ Եվ խնդրում եմ, երբեք ու երբեք ձեզնից որևէ մեկը
իր մի հատիկ ձայնի արժեքը հանկարծ չթերագնահատեք, հանկարծ չմտածեք, դե նա հարևանը գիտեմ գնալու է, տնեցիք դեսա գնալու են, դե են բարեկամները գնալու են, իմ ձայնը լավ, ես էլ չգնամ, ավելի կարևոր գործ, այդ օրը ավելի կարևոր գործ չկա։ Ձեզնից յուրաքանչյուրը, այս բուկլետ, մի հատ բուկլետ կտակ, այստեղ մենք ամենավերջում գրել ենք, ձեզնից յուրաքանչյուրը պետք է արձանագրի եւ խնդրում եմ արձանագրեք, որ Հայաստանի ապագան, այս երեխաների ապագան, Հայաստանի Հանրապետության եւ Արցախի ապագան, հայ ժողովրդի ապագան, Հայաստանում ժողովրդավարության ապագան եւ ժողովրդի իշխանության ապագան կախված է մեկ մարդուց, ընդամենը մեկ մարդուց, եւ այդ մեկ մարդը դու ես, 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 եւ այդ մեկ մարդը ով այլով այդ մեկ մարդը, եւ այդ մեկ մարդը դու ես, եւ այդպես մեկ, գումարած մեկ, գումարած մեկ, գումարած մեկ, եւ այդպես 800,000, 1 միլիոն, ապրիլի 5-ին Հայաստանի Հանրապետության 1 միլիոն հպարտ քաղաքացի պիտի գնա ընտրական տեղամաս եւ ասի Հայաստանի ապագան կախված է մեկ մարդուց եւ այդ մեկ մարդը ես եմ, ամեն մեկը ինքը իրեն պետք է ասի եւ ինքը պետք է ասի ես տեր եմ կանգնում ես պատասխանատվությանը, սա իմ հայրենիքն է եւ այս հայրենիքը չեմ զիջի ես ոչ մեկի de facto կամ de jure, սա իմ իրավունքն է եւ այս իրավունքը ես չեմ զիջի ոչ մեկի de facto եւ de jure Հայաստանի Հանրապետությունում հաստատված է հպարտ քաղաքացու իշխանություն եւ այդ իշխանությունը պիտի հաստատված մնա հավիտյան եւ ուրեմն կեցե ազատությունը, կեցե Հայաստանի Հանրապետությունը, կեցեք մենք եւ մեր երեխաները, որ ապրում ենք եւ ապրելու ենք ազատ եւ երջանիկ Հայաստանում։ Դուխով, սիրելի տղացիներ, դուխով